Հետևանքները փնթի հավաքած BMW F30-ի։ Մեքենան դիմացի աջից հարված ա ունեցել ու հերթական անգամ բերել են ու քացով հավաքել։ Ինչի հետևանքով դե մի աջ ակը մի սանտիմետր հետ էր կանգնում ձախից։ Ես մինչև աղիքները մեքենան քանդեցի, որ հասկանամ ինչն են բորշել։ Հո սենց չեմ քշի։ Բանից պարզվում ա տրավերսն էր ծուռ։ Վնասվել էր հարվածից ու հավաքել են ծուռ մրտիկ սվարկա անելով։ Դե ժանի մեջ ապե։ Դիմացի աջ թևը ուրիշ անհասկանալի բան էին դրել ու ծռելով հարմարացրել։ Հետևի ձախ երկար թևն էլ էր ծուռ, բնականաբար բոլոր ամորտիզատորները հոգնել էին ու գնացել էին արձակուրդ, մոտորի պատուշկեքը դարձել էին լամաջո ու ես փոխեցի տրավերսը, չորս նոր ամորտիզատորներ իրանց չաշկեքով ու պիլնիկներով, փոխեցի դիմացի մեծ թևերը, մոտորի պատուշկեքը, հետևի ծուռ թևը ու լիքը, լիքը ծուռ բոլտեր և ստացա միլիմետրերի ճշգրտությամբ ընթացքային մաս։ Եթե ինքներդ ուզում եք իմանաք քացով ա հավաքած մեքենան թե չէ, կարաք ստուգեք ձեր իսկ մատիկներով։ Ընդամենը նայեք աջ ու ձախ կողմի ակերի ու կռիլոների տարածությունը իրար նկատմամբ։ Նաև եթե ուզում եք մեքենաների մասին շատ բան իմանաք, գրանցվեք իմ էջին։